Ժողովրդյան, բոլորը ցարեն։ Այսօրվա այս սուրբ օրը, որ մենք ասենք նպատակով եկել ենք, մի բաժակ անենք խմում, կտոր հացենք ուտում, մեկս մեկիս լավսպես աչքերով գնայենք, որովհետև գիտես ինչ, կարոտնել մարդուն, ստիպյոր ստեղպես, լավորը կարոտ առած եկել է ստեղ, բոլորիս տեսել է, ծաղենիք, բոլորը ծաղենիք, ողջեղնիք, աշխարը, աշխարի մալ աշխարին կմնա, ոչ մարդու է չի մնաց է, գիտես ինչն է կարևորը ամեն ինչը մարդու, չապատ ձևադությունն է, շնորհն է, մարիֆատն է, անցյալ կյանքն է, մարդ պետք է անցյալ կյանք ունենա, մարդու ներկան փչացրեց անցյալի վրա հենվելով, այդիկ մարդ չէ, ես կուզեմ, որ բոլորս միահամուր եսօր խմենք այդ կենացը ու երջանիկ ու լավ ապրինք, օրինակ ես շատ երջանիկ ու լավ եմ, որ իմ երեխեքս, իմ ընկերներս, իմ բոլոր շրջապատս եսօր իմ կողքիս են, ես ինձ շատ լավ կզգամ, շատ առույգ կզգամ, շատ պես մելոդիկ կզգամ, որովհետև մարդու կողքը պետք է նստի այսօր մելոդիկ կզգաս, մարդը մարդ պետք է լինի, ես ձեր ցավը տանեմ, Վաճո ջան, օջախով հանդես, բոլորի օջախով, քորներով, երջանիկ ու լավ տեսնի, մարդ ջան, բոլորի երջանիկ ու առողջ տեսնի, Մաշոտ ջան, ցավը տանեմ, ամենքը քուք են ազատ, Արբեթ ջան, բեք, ձերը դանը սպարը, արեգամներին, այո, այո, ձերը դանը սպարը, Արբեթ ջան, ցավը տանեմ, ձերը դանը սպարը, լավ երկե, երկե մոր ես հիշադակ մնա, որ ուր երտակ էտ երկե ստեր, ագաշներից դուր չեկա։ Հենտել անսպար էր, ոտնկած խամում ես կարավոր ընգել, ինձ միմնա խատի։ Գոյությունս կաղապարիտ մել աշի, դու կաղակացի ես, ես կեղականցի, իմ բանջարը կո հանջարի վնաշի, վնանցի։ Ես խսիլ եմ գործել, դու անդիր կորգել, իս ուր ես նեղանում, իրնից մատ ընգել, ես լի ես լերեմ լծել, դու նշույք ծիել, Սայլապանս կարապանիտ վնաշել, վնաշել։